Շարունակում ենք մեր հերոսների մասին պատմվածքներ ներկայացնել։ Այսօր նորից իմ հյուրն է Նարե Սոսեն։ Բարի օր, Նարե ջան։ Անցած Բարև անգամ ձեզ։ մենք լսեցինք նոր պատմվածք արձվականչից, այդ շարքից առաջինը Անդրեասյան Տարոնի մասին էր, հուզական պատմվածք, ռեալիստական։ Այսօր ինչ կներկայացնեք, ում մասին ենք լսելու։ Արծիվների երգը հերթական արձվականչը, ես իմ մեծ սերը չեմ տա թշնամուն, Հակոբ Ռոստի մասին է, Հակոբ Ռոստոմյանի, որը որ հրաշք հրամանատար էր, հայրենասեր, շատ ակտիվ երիտասարդ ինքը իր տեսակով, հիմա ամբողջովին ես իր ներաշխարը կներկայացնեմ պատմվածքով, մի հատ հրաշալի կերպար է, շատ հոգեհարազատ, ընդ որում ասեմ, որ աշխատել եմ ընտրել այն հերոսներին, որոնց կարող եմ ես մարմնավորել, որոնք ավելի թե բնավորության իրենց գծերով, թե ասենք իրենց մարդտեսակով հոգեուն չեն, հոգեհարազատ են, ու ես կարողանամ իրենց ապրածը, իրաց վերապրածը ներկայացնել ճշգրիտ իմ ընթերցողին։ Այդ պատճառով էլ Հակոբ Ռոստը, եմ որ ասում են իմ հերոսներից է, իսկականից ես իմ հերոսներին ընտրում եմ իմ ոճի մեջ, իմ հոգեբանության մեջ, ու ինքը իսկական հայ ֆիդայու կերպար է, չնայած զինվորական է եւ կրթությամբ եւ մասնագիտորեն ինքը արդեն զինվորական է, կադրավոյ օֆիցեր այսպես ասենք, բայց հոգեբանությամբ ինքը ֆիդային է, ինքը երևանցի տղա է, արմատներով Արեմտյան Հայաստանից։ Հիմա մանրամասն կներկայացնեմ, վերնագրել եմ ամեն մի պատմվածքը, ի դեպ ունի առանձին վերնագիրներ, վիպակներ են իրանք, փոքր պատմվածքներ են, նայած ինչ չափաբաժին է լինում, ինչքան է տևելու տևողականությամբ, բայց ամեն մեկը առանձին վերնագրված է, որպեսզի անհատականորեն ամեն մեկին լինի հատուկ բնութագիր իրանց պատմվածքներով։ Կոչել եմ ես իմ մեծ սերը չեմ տա թշնամուն, քանի որ ինքը շատ այնպես ռոմանտիկ տղա էր, նաև տեսակովի դե բոլոր այն տղաները, որոնք ընդունակ են եղել մահի մացյալ ընդունելու, ասեմ, որ նրանք բոլորը ռոմանտիկներ են, մեկը արտահայտված, ընդգծված, մեկը խոր հոգեբանորեն, բայց երբ իրենց շատ էտրերը կամ օրագրերից ինչ-որ բան իրանց գրածներից կարդում ես, կամ թե կուզեց անտաղանդ գրածներից, այսպես ասած, ոչ իրանց մտածելակերպերը կամ արտահայտած բառերը, հասկանում ես, որ այդ տղաները հոգեբանորեն ռոմանտիզմ, հոգում ռոմանտիկա ունեցող տղաներ են, երազող տղաներ են բոլորը։ Հիմա ես իմ մեծ սերը չեմ տա թշնամուն, ներկայացնեմ Արա Ռոստի պատմվածքը։ Ուզում եմ սկսել հոր խոսքերից, տղես միշտ է բարձունքներ սիրել, ու հիմա էլ ոնց են ժամանակ իր բարձունքից իր զինվորների հետ հսկում է, որ ամեն ինչ լավ լինի, պիտի հուսախաբ չանենք մեր տղերքին, պիտի անենք ամեն ինչ, որ իրենց ուզածով լինի, պիտի իրենք վստահ լինեն, որ այստեղ ցածրում ուժեղ հենարան ծնողներ ունեն, Ռոստի հայրը Արա Ռոստոմյանը, ի դեպ շատ ակտիվ հայրենասեր տեսակ է իր տեսակով, ու երբ իրեն ճանաչում ես, հասկանում ես, որ այո, այդպիսի ծնողներից է ծնվում, այդպիսի ծնողներից են ծնվում հերոսները։ Կոնդեցի տղա էր Հակոբ Ռոստոմյանը, երևանցիները գիտեն, թե դա ինչ է կոնդում լինել թաղի տղա, դեռ փոքրուց ծնողներն ասում են, բար ուրանել չէր ստացվում, կապանքներ չէր սիրում, ոնց էլ անում էին, ազատում էր ձեռքերն ու ոտքերը, վտանգից վախ չուներ, հակառակը միշտ ասես ճակատագրին մարտահրավեր էր նետում ու միշտ ամենավտանգավոր դիրքերում էր, թուրքերը նրան ու նրա դասակը գիտեին, քանի որ պաջիշ ջոկատ էր ու ամեն կերպ աշխատում էին նրան ողջ գերեվերցնել, դա թուրք ռուսակների գերագույն երազանքներից էր, որը այդպես էլ երազանք մնաց, արդեն պահեստազորի սպա էր, երբ 44-օրյա պատերազմը սկսվեց, երեկոյան այցելեց ծնողներին, ճաշեցին, հետո սեղանի շուրջ ասեց, վաղը Մարտակերտ եմ մեկնելու,
Չգիտեմ Տաթևին ոնց ասեմ, ծանր է տանել ինչպես միշտ։ Մայրը Նարինեն ակամայից կուչ եկավ, սիրուն դեմքը մտնեց։ Դու քո նվաղուց ծառայել ես, 6 տարի մարտակերտ ես պահել, տղերքիդ հեր է պետք, խոսքը չավարտեց։ Այ հենց այդ բանը նրանում է, որ 6 տարի պահել եմ, ամեն քարութուբ գիտեմ, բայց այն 18-19 տարեկան երեխեքին ո՞վ պիտի տիրություն անի։ Բա մարտակերտս էս ծանր պահերին մենակ թողնեմ, հայրը ոչինչ չասաց, մռա էլ ու լուռ ծխեց։ Դեռ փոքրուց տղաներին ընկեր լինելով առան չէր կարող կոտրել իր տղային, միայն աչքերի մեջ հարցունքները խեղդելով ասաց. Ետ կգաս անպայման։ Հա բա, ու ես հիմար չեմ չտար, հիմար չեմ գնամ, ժպտաց Ռոստը, մարտակերտ եմ գնում, գնամ ու հետ չգամ, թուրքերին արագ իրենց որջում կխեղդենք ու կգանք։ Իմանալով, որ հրաժեշտ տալ չի սիրում Հակոբը, մայրը գնաց տղային հեռվից ճանապարհելու, նկատեց տղան, մոտեցավ, ինչի ես եկել, հետո տեսավ, որ մայրը հուզում է, գրկեց. Ու աղջիկ չես ճանապարհ ու լացում ես, մամ, արագ կվերջացնեմ, կգամ, դու ինձ հավատում ես, չէ՞։ Նույն կերպ հորն ու ավակ որդուն արային ճանապարհ ես տուն։ Ուզիշ տեսարաներից խուսափում էր, որովհետև շատ զայն էր, որպեսզի թուլությունները ցույց տա, փախչում էր, կամ կատակեր տալիս, կամ ընդհատում։ Դեռ փոքրուց արդարություն վերականգնելու մոլուցք ունեցող Ռոստը միշտ անօգնականների ու թույլերի պաշտպանում։ Ու երկար տարիներ Մարտակերտի դիրքելում լինելով, Մարտակերտի հետ մի տեսակ կապվել էր, այս հողը ինձ պապերիս իգդիրի զգացողությունն է տալիս, ասում էր։ Մարտակերտը պաշտպանելով ասես Էրգիրն եմ պաշտպանում, ու նորից գնաց իր Մարտակերտը իր մեծ սերը պաշտպանելու։ Գնաց նրա սերը գերադասելով ամենքից ու ամեն ինչից, գնաց, որ իր Մարտակերտը կանգուն մնա, որ ապրի իր ամենամեծ սերը։ Աշնանային արևը իր սառը շրթունքները հպեց թազախաչ լեռան ժայռի ճակատին, վախվորած նայեց 4 կողմը, մի տխուր հայացք ձգելով լեռան լանջին, հպարտ թիկնած 3 հերոսների շիրմաքարերին ու արկերի չընդհատվող տարափից սարսափած խելագարի պես նետվեց Պուշկինյալ լեռան թիկունքում թաքնվելու։ Մարտակերտը ծխում էր։ Աշնանային այդ սովորական օրը Արցախյան այդ փոքր գյուղաքաղաքի համար վերածվել էր մղձավանջի։ Դեռ լուսաբացից թուրքրոսակները 4 կողմից անցել էին հարձակման, Մարտակերտը առնելով հրեողակի մեջ թե դեմից և թե թիկունքից։ Արդեն 2 ժամից ավել էր, որ մոտորածկային վաշտը անհավասար մարտնչում էր անվերջ ավելացվող թուրքերի, մինչև ատամները զինված ռուսակների դեմ թուրքական և առանց մի քայլ անգամ նահանջելու։ Հակոբ Ռոստոմյանը, մոտորածկային վաշտի հրամանատարը, իր տղաների սիրելի Ռոստը մի հենակետից մյուսն էր վազում տղաներին քաջալերելու, հենակետեր ամրացնելու ու օգնելու համար վիրավորներին դուրս բերել։ Վաշտը գարնան արև տեսած ձյան նման հալվում էր, տղաները կռվում էին 1-ը 100-ի դեմ։ Տղերք, հետևում գանձասարն է, թուրքի ոտքը չպտի մտնի Մարտակերտ, վերցրին Մարտակերտը, խաչ կքաշեն Արցախի վրա, սա Արցախի ամենամեծ ու ամենահարուստ շրջանն է, իր տղաներին բացատրեց Ռոստը ու վազեց դեպի կարուսել կոչված դիրք, նոր պայթած արկի մոտակայք, ստուգելու իր զինվորների վիճակը։ Թուրքը ստացել էր Թալիշն ու Մատաղիսը ու հիմա նոր ախորժակով հարձակվել էր Մարտակերտի վրա։ Ռոստը հասկացավ, որ զինամթերքը վերջանում է, թիկունքից օգնության հույս չկա, ռացիան անվերջ նույն հրահանգն էր հոխորտում. «Նահանջեք, հրամայվածը թողնել Մարտակերտը ու նահանջել»,  շներ ատամների արանքից նետեց հրամանատարը, ռացիան շպրտելով։ «Տղերք, մեզ դավաճանել են, թիկունքից օգնություն չի գալու, մինչև լուսաբաց եթե դիմանանք, տեղացիները քիմքեշից կհասնեն օգնելու, պտի դիմանանք, տղերք»։ «Ես պարտված Երևան չեմ վերադառնա, ես տղաների աչքերին չեմ նայի պարտված, Մարտակերտը իմ ամենամեծ սերն է, ես իմ մեծ սերը շներին չեմ տա»։ Տղերքը կռվում էին անձնուրաց, մեկը մյուսի հետևից դառնալով,
Բարյակթարների ու արկերի զոհ, բայց ոչ մի քայլ չնահանջելով։ Թուրքերը երևի համալրում ստացան։ Ռամանատար չենք դիմանա։ Զինամթերքը վերջանում է, բան չի մնացել։ Դեպի վիրավոր ռոստը սողաց զինվորներից մեկը։ Ռոստը նայեց տղայի վախեցած աչքերին ու առնաթաթախ ձեռքը մեկնելով նրան տխուրջուկ տալով ասաց. «Քանի գնդացիր կա»։ «Երեք»։ «Ամրացրու մի գծի վրա ու նահանջեք»։ «Հա, նռնակները տու»։ «Երկուսն էլ»։ «Թուրքի մերերի մոտ Լևի եմ գնալու»։ «Էսքան տարվա ամուսնացած եմ, երբեք Լևի չեմ գնացել»։ «Ես մնում եմ, հրամանատար»։ «Վաշտահավաքի ու նազատ»։ «Հրաման է, կատարիր»։ «Նռնակներն էլ տուր»։ «Շուտ արա, ժամանակ չունենք»։ «Ես կդիմանամ, մինչև տեղացիները հասնեն»։ «Դու տղերքին փրկի»։ «Բայց ետ կդառնա»։ «Գնա, կդիմանամ»։ Վախեցած զինվորը ասես հենց այդ հրամանին էր սպասում։ Վազեց դեպի մոտակա հենակետ, ձեռքի նռնակները տալով ռոստին։ Ռոստը վիրավոր թևով հենվեց ժայռին, ուղղվեց ու դեն նետած ռացիան առավ ձեռքը։ «Հասնում ենք, ռոստ, դիմա դեմ կացեք»։ «Մի կես ժամից հասնում ենք»։ «Չտաք մարտակերտը, տղերք»։ «Չուշանաք»։ Տխուր ժպտաց ու թաց աչքերով չորս կողմը նայեց։ Մենակ մնացած հրամանատարը, լավ հասկանալով, որ ինքը չունի այդ կես ժամը, որ թուրքերը շրջապատում են իրեն, հարկավոր է ժամանակ շահել, չմտնեն մարտակերտ, մինչև հասնեն տեղացիները»։ մտածեց ռոստը ու սկսեց կրակել գնդացիրներից։ Թուրքերի օղակը ավելի ու ավելի էր սեղմվում։ Թիկունքում լսվեց թուրք ռոսակի ոռնոցը։ «Էս Էրմանի ջիգիտոնբաշին վերցնել միայն ող, ես սրա արյունը խմելու եմ, Էրմանին ստամ պետի նկարած ղրկեմ»։ «Ես քո մերը»։ Հայհոյեց ռոստը։ «Դու իգդիրը ստացար, մարտակերտը չես ստանա»։ «Դա իգդիրցու ծորան»։ «Դու իգդիրցու ծորանը չես կոտրի»։ «Ես քո քոչվոր ցեղը»։ Ձեռքը տարավ նռնակին, քաշեց ուղակը ու ամուր սեղմեց բռի մեջ։ Թուրքերը շրջապատեցին իրեն։ «Զենքերը դիր, կյանքդ խնայենք»։ «Եթե կարող եք ձեր կյանքը խնայեք»։ Շներ խելագար ծիծաղով ծիծաղեց հրամանատարը։ «Հիմ տղաների հորը չեք կոտրի»։ «Չէ»։ Ու բացեց բռունցքը իր հետ երկին քանելով, մոտ 15-20 իրեն շրջապատած թուրք ասկյարներին։ Նռնակի պայթունին գրեթե զուգահեռ լսվեց տեղացիների մարտակերտցիների աղաղակով ներս խուժումը։ «Ռոստ, ախոխա, սեսրա, որտեղս»։ Ցավոք ռոստը չլսեց ու չտեսավ նրանց վերադարձը։ Մարտակերտը չհանձնվեց։ Ռոստի վրեժը լուծեցին իր հետ արդեն քանի տարի աղոհաց կերած տեղացի ընկերները։ Ռոստը խառնվեց մարտակերտի սուրբողին, որ զորություն տա նրան ու դարձրեց ամբարտելին։ Այդ նույն ժամանակ Երևանում, իրենց համատեղ հյուսած օջախում, նրա վերադարձին էր սպասում իր սերը, իր կինը, իր երկու տղաների մայրը, որը ամուսնու ամեն պատերազմ մեկնելուց նրա հետ ուղարկում էր իր հոգին ու սիրտը, ու նրա ամեն ետ դառնալուց ասես ետ էր ստանում այն։ Այդ օրը Տաթևը հին իրերն էր վերադասավորում, երբ ձեռքը ընկավ իրենց հին լուսանկարների ալբոմը։ Նստեց բազկաթոռին, սրբեց վրայի փոշին և ակամա սկսեց թերթել այն։ Հուշեր այդ մանկամարդ կնոջը տարան ետ, դեպի իր Հակոբի ռոստի ուսանողական տարիները, դեպի իրենց հիրավեպի սկիզբը։ Տաթևը Երևան ուսանելու էր եկել Գյումրիից, սովորում էր Հակոբի ավակ եղբոր հետ նույն կուրսում, համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետում։ Հակոբը սովորում էր ֆիզիկայի ինստիտուտում, բայց շատ հաճախ էր այցելում եղբորը Ռոբին, որը իր համար մեծություն էր ու որին ամեն կերպ փորձում էր նմանակել, որով ջղայնացնում էր վերջինիս։ Ռոբը փոքր եղբորը յուրահատուկ սիրով էր սիրում, թեև նրանց տարիքային տարբերությունը ընդամենը 2 տարի էր, և ամեն անգամ այդ լուրջ, անվերջ դժգոհ դեմքով արտաքուստ դժգոհ տղային տեսնելուց Տաթևը չգիտես ինչի ջղայնանում էր ու ամեն անգամ ընկերուներին հարցնում. «Տեսնես էս տղեն ինչի է ամեն ինչից այդքան դժգոհ, ինչի անվերջ մուննաթի դեմքով»։ Այնպիսի զգացողություն է, ասես աշխարհը փոխելու է։ Ամեն անգամ ընկերուհիները ժպտում էին, հասկանալով, որ տղան գրավել է աղջկա ուշադրությունը, թեև դեռ ինքն էլ դա չէր գիտակցում։ Ամառային արձակուրդներին
Ռոբերտի ուտաթևի կուրսը որոշեց գնալ Շակի Ջրվեժ տեսնելու Սիսիանի գեղատեսիլ վայրեր։ Վայրերը կուրսընկերուհու տանը ապրելով կուրսընկերներով։ Տաթևը, որի խիստ նահապետական հայացքների տեր ծնողները աշխատում էին ուղիղ չարգելելով, բայց ամեն կերպ ետ պահել իրենց աղջկան նման արշավների, չգիտես ինչու այս անգամ իրենը պնդող աղջկա աղերսների տեղիք տվին ու Տաթևը ևս ընկերների հետ մեկնեց Սիսիան։ Ոչինչ չէր նախանշում, որ Հակոբը կմիանա եղբոր կուրսի արշավին, սակայն հաջորդ օրը հայտնվեց Հակոբը, որը իհարկե գիտեր եղբոր գտնվելու վայրը և հերթական անգամ ավակ եղբորը ջղայնացնելով հենց մուտքից հայտարարեց. «Որոշեցի միանալ ձեզ. Ես էլ Շաքի Ջրվեժը չեմ տեսել, Երևանում շատ տոթ է. Ձեզ նեղություն չեմ տա, ես իմ քնապարկով եմ եկել» ու մնաց։ Շաքի Ջրվեժի գեղեցկությամբ հիացած կուրսընկերները, նախապես իմանալով Տաթևի արտասանելու ձիրքի մասին, խնդրեցին սևակ արտասանել։ Աղջիկը նստեց մի ժառա բեկորի, ընկերները շարվեցին դիմացը, իսկ ուղիղ նրա դեմը պատահաբար դեղավորվեց Հակոբը, ու Տաթևը սկսեց արտասանել։ Ասում են, թե միանգամից կյանքում ոչինչ չի կատարվում, միանգամից ոչ մի կարպետ և ոչ մի գործ չի պատրվում, միանգամից բեր չի շինվում ու չի քանդվում միանգամից։ Արտասանում էր աղջիկը տարվա սևակյան պոեզիայով, իսկ Հակոբը սուզվել էր նրա սևաչքերի և գեղեցիկ շրթունքների խաղերի մեջ ու մտածում էր. «Ոնց այսքան ժամանակ չեմ նկատել, թե ինչքան գեղեցիկ է Տաթևը»։ Հետո իջան կից դաշտավայր ու խոտերի դեզերի մոտ պարկած սկսեցին ամպերը նմանեցնել կենդանիների, ու հանկարծ ընկերներից մեկը ակամա ասաց. «Նկատել եք, որ Հակոբն ու Տաթևը նույն կերպ են տեսնում երկնքի ամպերի ձևավորումը, նախանշաններ են կարծես»։ Հակոբն ու Տաթևը բազմանշանակ իրար նայեցին։ Երեկոյան գյուղ վերադառնալուց Հակոբ քաշեց Տաթևի ձեռքը. «Սպասի, բան պետք է ասեմ»։ Աղջիկը նայեց տղայի մռայլ դեմքին ու մտածեց, որ երևի շատ լուրջ բան ունի ասելու։ Քայլերը դանդաղեցրեց, ետ մնալով խմբից։ Հակոբը խառնվեց իրար, չգիտեմ ինչը չի լինում միանգամից, որ վարպետը ուզում էր իր կյանքում միանգամից լինի, բայց ես քեզ սիրեցի միանգամից ու ուզում եմ լուրջ ընդունես ասասներս, արի ընկերություն անենք»։ Աղջիկը շեշտակի նայեց տղային, մի պահ երկուսն էլ լռեցին։ «Տեր Աստված, ինչքան հանելու կային այս տղեն, մեկ մուննաթ է, մեկ ենքան կատակներ է անում, որ ուշքի չես գալիս, բայց լուրջ տղամարդ է երևում»։ «Լավ», ասաց աղջիկը, «վերադառնանք Երևան, Երևան, արի փորձենք»։ Ու Երևանում սկսվեց նրանց մտերմությունը։ Շատ կարճ ժամանակ անց Հակոբը Տաթևին հրավիրեց Էջմիածին Սուրբ Ռիֆսիմեի եկեղեցի, մոմեր վառեցին ու Հակոբն ասաց. «Քեզ բերել եմ Աստծոտուն, որ ասեմ»։ Աղջիկը, որ խենթի պես սիրում էր արդեն հակին, շունչը պահեց. «Ճիշտ է, ես դեռ ոչինչ չունեմ, դեռ նոր զինվորական կրթություն եմ գնում, բայց ուզում եմ քեզ առաջարկել, դարձիր իմ կինը, մենք միասին ամեն ինչ կստեղծենք. ես քեզ տղամարդ խոսք եմ տալիս, ոչ մի իրավիճակում, ոչ մի պահ, դու չես ափսոսա, որ ինձ ես ընտրել»։ «Ես քեզանից շատ մենակ կսիրեմ մեկին, հայրենիքս»։ Աղջիկը զարմացած նայեց տղային. «Ես քեզ երբեք չեմ դավաճանի, չեմ նեղացնի, ամեն ինչ լավ կլինի, դու երջանիկ կլնես, խոստանում եմ»։ Տաթև արդեն երջանիկ էր, նրա համար մեկ էր, որտեղ կապրեր, ինչ կլիներ, կարևոր իր հակը իր հետ էր։ Ամուսնացան, առաջին տղայի ծնունդը Հակոբի համար հաղթանակի, չէ, երևի բերկրանքի տոն էր, ցնծության։ Բայց Հակոբը դիրքից տուն չէր գալիս, Տաթևը մեկ-մեկ բողոքում էր. «Քելիքե էլի, ես երկրում մենակ դու ես, էն գլխից քեզ ասել եմ, չէ, այդ մասին չենք խոսում, եթե հիմա մենք չազատվենք էս ամեն ինչը, չազատենք էս ամեն ինչը, մեր թորներն էլ չեն պրծնի Թուրքիա թաղանից»։ Ու Տաթևը զիջում էր։ Հակոբը մեկնում էր մարտադաշտ, Տաթևը եկեղեցի։ Ականի պես պայթեց 44-օրյա պատերազմը։ Օսմանական Թուրքիան և Ադրբեջանը միավորվեցին ընդդեմ մեր երկրի, ում պարագլուխ ազգադավին գտել էին նախապես։ Պատերազմը դեռ չսկսված վաճառված էր, բայց հայրենիք պաշտպանող նվերյալները ելան ունենալով մեկ համոզմունք. «Թքած ով ու ինչ է խոստացել, սա մեր պապերի մեզ ժառանգած երկիրն է ու ոչ ոքի չենք տա»։ Կենաց մահու կռիվ տվեցին իրենցից 100 անգամ ուժեղ ռուսակների դեմ։ Արդեն Վաշտի հրամանատար Հակոբ Ռոստոմյանը պատրաստվեց ճակատ մեկնելու։
Եկել եմ ձեզ տեսնեմ, տղաներիս պաչեմ գնամ, Մարտակերտ եմ նորից մեկնում։ Կռիվ արցունքները չկարողացավ զսպել Տաթևը։ Էլի Մարտակերտ, եթե ես չէ բաով, տղերքիս մենակ թողնեմ, Մարտակերտս թողնեմ թուրքերին, կնոջը գրկեց ամուր կրծքին սեղմեց, սկսեց թափահարել։ Առաջին անգամը հոչի Տաթս, կգամ, ինձ հավատում ես չէ, սրբեց կնոջ աչքերը աղջիկը, ակամայից գլխով դրական նշան արեց ու Հակոբը գնաց։ Հիմա Տաթևը չգիտի ինչի, հին նկարները շոյեց, ետ տեղավորեց ալբոմի մեջ ու սեղանիս ջրի բաժակը վերցնելով ալբոմը կրծքին սեղմած քայլեց դեպի հյուրասենյակ ու հանկարծ հեռախոսի զիլ զանգից վեր թռավ։ Բաժակը ընկավ հատակին ու փշուր փշուր շաղ եկավ սենյակով մեկ։ Սրտի տակ ծակոտ զգաց, հակս 3 օր է զանգ չկա։ Հակոբը վիրավոր է, սուտ է, Հակոբը չկա, ծղրտացքին ու փռվեց բաց կաթռին։ Հետո ամեն ինչ ասես մշուշով պատմեց, ասես այն ինչ կատարվում էր իր հետ չէր կատարվում, ինքը հետ ամենի հետ կապ չուներ, բթացել էր, ցավը հետո թնդացավ, գինու նման ինչքան հնարում է հնանում է, այնքան թնդանում է, հետո բոլորը գնացին աշխարհի կարգնում, մնացին իր հետ իր Հակոբի ամենամեծ նվերները, իր 2 տղաները ու հուշերը, անարած, իրառատ ու հոգսերը, իրենց տղաներին հոր արժանի ժառանգներ միայն այդ մեծացնելու հոգսերը, ու չուղարկված նամակները բոլորի համար հերոս հրամանատարը Ռոստին, իր համար իր կատակասեր երբեմն էլ մուննաթակին չուղարկված, որովհետև ավաղ էլ ոչ ասցե կա, ոչ ասցե հատեր, եթե մենք հիմա քո հետ խոսել կարողանայինք, ես քեզ կպատմեի ինչ ծանր է առանց քեզ, ինչպես եմ հոգնած նստում, ահասնում տուն, հոգնած մարդկային կեղծությունից, կեղծավորությունից, հոգնած ծանր առօրյա հոգսերից, ու անգամ բարյացկամ մարդկանց ինձ օտար սփոփանքներից, գլուխս կդնեի ուսիդ ու դու կհանգստացնեիր ինձ, այնպես ինչպես միայն դու ես կարողանում, կասեիր, որ դա կյանքի մանրուք է, որ ծանրը դժվար ժամանակները կանցնել ու ամեն ինչ անպայման լավ է լինելու, հետո կատակներով քո յուրատիպ կստիպեիր ինձ կրկին ժպտալ ու կստիպեիր տակ հագնվել քո մրսկանին, կգրկեիր ու կասեիր, որ աշխարհում ամենաշատը քեզ դուր է գալիս ինձ գրկած նստելը, առանց քեզ ապրելը, դա նման է հոգուց բաժանվելուն, անսիրտ ապրելուն է նման սիրելիս, ծալեց հերթական նամակը, որը գրեթե ամեն օր գրում է, դրեց զարդատուփի մեջ, սրբեց աչքերը, բարձրացավ տեղից ու մտավ խաղաղ քնած տղաներին ընջասենյակ, ուղեց նրանց վերմակը, երկար նայեց տղաներին, Հակոբս կա, հակս նրանց մեջ է, ու հանուն նրանց ես պարտավոր եմ ուժեղ լինում, ապա աչքերը հառեց Ռոստի նկարին, դու երկնքում անգամ չես ափսոսա, որ ինձ ես ընտրել, որ ես եմ քո զավակների մայրը, նրանք քեզ ու հայրենիքին արժանի ժառանգներ կմեծանան, երդվում եմ, Նարեն ջան, կուզեք մի քիչ ջուր խմեք։ Չէ, պարզապես շատ նման էր իմ պատմությանը, ես էլ էլ հասկացա, որ Բահրամի պատմությանն էր նման, ցավալի ու շատ մոտիկ ա շատ մարդկանց, հա, Ռոստի, Հակոբ Ռոստի մասին ամենածանրն եմ գրել, ամենադժվարն էր, որովհետև իսկականից Տաթևի այդ պաշտելը Հակոբին ընդհանրապես աշխենի մոտ էլ կա այդ նույն դրվագը, նա ուղղակի ապրում է հաջորդ մեր հերոսն է լինելու, Անդոն, Անդրանիկը, որ իսկականից Անդրանիկ էր, ու աշխենի այդ ուժեղ տեսակը, նա ավելի ուժեղ տեսակ է, Տաթև ավելի ռոմանտիկ տեսակ է, ավելի մի տեսակ կին է, կին տեսակ է, աշխենը մարտական ընկեր է, հետո հաջորդը որ կարդամ,
Ու ես հիմա ուզում եմ դիմել բոլոր այն աղջիկներին, որոնց հարցի շորը չհագնել մնաց։ Դուք ունեք ամենաթանկը։ Այդ տղաները ընտրել են երկու ամենալավը հայրենիք ուզես։ Ու դրանով ում էլ որ հետագայում ամուսնանաք, ընտանիք կազմեք, նրանցից չի լինելու։ Նրանք հյուրատիպ են։ Ուղղակի հպարտ եղեք, որ դուք հերոսների ընտրյալներ եք։ Ֆիզիկականը ոչ մի էական նշանակություն չունի, կյանքը շարունակվում է, կամա թե ակամա դուք ինչ ունեք, այդ փորձելու եք, այդ ձեր հոգու ցավը մեղմել, ապրել հետագա ինչ-որ մեկի հետ, այդ ամեն ինչը իհարկե լինելու է վատ խաղացված կատակերգություն, ես իմ կյանքից եմ ասում, բայց հերոսները հերոսաբարել սիրել գիտեն, նրանցերը հնարավոր չի լինում հետագայում ինչ որ մեկի գրկում մոռանալ, անգամ ձուլել, նրանք անընդհատ ձեզ հետ են լինում, այնպես որ աղջիկներ, ափսոսացեք իհարկե, որ չեք հասցրել վայելել դերսերը, բոլորն են ափսոսում, բայց հպարտ եղեք, որ դուք հերոսների ընտրյալներ եք։ Այդքանը։ Ու ձեր հետագա ուրիշ ամուսնությունների ծնած տղաներին փորձեք մեծացնել ձեր չվայելած սիրո կերպարով, այդ տղաների ոգով, որ հերոսներ շատ ունենան, որտեղ մեր երկիրը հիմա շատ ունի հերոսների կարիք, նվիրյալների կարիք, որտեղ մենք մեծ աղետի նահաշենում ենք։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, մեր ընկերների կողմից էլ եմ շնորհակալ, որտեվ եթե չես նայում իրականության աչքերին, ապագան արդեն չես տեսնում։ Հիմա այդ որ ասում են ապակա կա թե չկա, հիմա եթե մենք իրականությունը չունենք, մեր պատմությունից դասեր չեք խաղեն, անթադ նույն իրավիճակում ենք հայտնվելու, ուղղակի շատ հետաքրքիր էի գրել, համ հեշտ դյուրին լեզվով էր հաստացվում, Չեմ ուզել չեմ ուզել բարդություններ լինի, դժվար հա, ընկալելի բայց լինի, կացվում է, որ շատ մարդկանց եք հարց ու փորձ արել իրենց հա, բարեկամներին, հետաքրքրվել եք շատ խորը, խորը հասկանալու այդ կերպարը, հա, այդպես ուղղակի թվում է, թե հեշտ է, լավ, չեմ ուզել խրթին լինի, որ ասենք գիտնականն էլ կարթա հասկանա, բան որ մարդն էլ հոգնած որ գատուն ասենք որոշի ինչ որ ձևով ծրվի, կարդ եթե սերունի կարդալու կարդալու հասկանա, դյուրին լինի, ուզիչ լինի ու ապրած լինի, կարևորը ճիշտը լինի, ճիշտ իրականությունը։ Հակո Պրոստյանը շատ արարքներ ունի արած այն տարիներին դիվերսիոն խմբերի, որ ինքը Մարտակերտը պահել է, Մարտակերտցիները իր մասին լեգենդներ են հյուսում, ուղղակի չեմ ուզել, ուզել եմ Հակոբի կերպարը լինի հենց իր ռոմանտիզմի մեջ, հենց իրանց, որտեղ իրանցերը այնքան հնդկական էր, այնքան ռոմանտիկան շատ էր իրականում, որ ասենք ես չեմ ուզել, որ դա չլինի, էլի, առանցքային, ուզել եմ հենց դա լինի առանցքայինը, որ մեր Զգացվում է, որովհետև անցած ստեղծագործությունը ճիշտ է, ինքս իրաց աղջիկ ունեցել էր Տարոն Անդրեասյան, բայց ինքը մենակ է, դրա համար էլ վերնագիրներ ստեղծագործության Կուբատուի արձիվ էր, իսկ այստեղ արդեն ռոմանտիկ, ինչպես դուք ասացիք, կհիշեցնեք։ Հա, ես իմ մեծ սերը չեմ տա թշնամուն, ինքը իրոք Մարտակերտի սիրահարված էր մի այլ կարգին, ասում է ծնողներն ասում են ինչից խո, ով ինչից խոսում էր, ինքը Երևանում խոսում էր Մարտակերտից, ինքը այդ շրջանի ամեն քարո թուպից էր խոսում, խոսում էր Գանձասարից, Դադի վանքից, երեք մանկաց վանքից, ինքը անընդհատ Մարտակերտ էր ասում էր, ստեղ ժամանակել Մարտակերտ էր ասում էր, Տաթևը ասում էր, մեկ-մեկ կատակ եմ անում, կատակի անում, ասում է ճիշտ ասա, ինձ շատ սիրում, թե Մարտակերտ։ Այդ աստիճանի արդեն ասում էր, խանդի բան էր թողում, էլի, ոնց որ, Դե դուք ինքը էլ ուղղակի, տեղանքները տենց գրել հա, էիք ես ինքը տեղանուններով։ քիչ չափ Մարտակերտցի եմ ու ես էլ եմ պաշտում Մարտակերտը ու այդ հարցում
շատ խորը հասկանում եմ, որտեղ դա մի հատ հրաշք երկրակտոր էր, երկրակտոր է, հույսում եմ մենք դեռ հետ ենք գնալու, որտեղ ամեն քար ու թուփը խաչքար էր, աղոթք էր, եկեղեցի ու հրաշք բնություն էր, հրաշք հեքիաթային բնություն։ Հետաքրքիր է, որ Հակոբի իգդիրը, որ դուք ասացիք, այդ մարդիկ, որոնք եղեռնի ժամանակ եկել էին, իրենց սերունդները մեծացան, ուզեցին, հա, ոնց որ ասած, այն ինչ որ իրենք պապերը չէին արել, փողել էին իրենց հայրենիքը, իրենք չարածը տեղը հանեին։ Այդպիսի տպավորություն էր, երբ որ դուք այդ հատվածը կարդացիք, Նարե ջան, շատ իրականում տենց կա, ես Սասուն ցարմատներ էլ ունեմ, իրականում իմ համար դա Սասունի վերա ձևավորված տեսակներ, երևի գուցե ես ինձ հանգստացնում է այդպես, չնայած այդպես չի իհարկե իրականությունը, բայց ասենք ինչ որ ձևք ես խափում ես այդ ձևը, հիմա արդեն էլ խափելու բան էլ չունենք, որովհետև եւ Սասուն ենք կորցրել եւ Մարտակերտը, դրա համար ավելի համազգային էր, քան ստե միայն ձևներ։ Հա, շնորհակալություն, մյուս հաղորդմանը ինչ ենք ներկայացնելու, Նարե ջան, մյուս մենք շաբաթ ներկայացնելու ենք մյուս շաբաթ Անդրանիկին, ինքը հետախույս է, հիմնականում մեծամասամբ հետախուզական տվյալներ ունեցող տղաներ էին իրանք, Անդրանիկը մի հատ հրաշք կերպար էր, մի հատ մարտունակ, ու ինքը ինչպես ինքները տենց մարտական ամեն ինչում, այդ ձևի էլ մի հատ կին ունի, ընդ որում կոչվում է, վերնագիր կոչվելու է «Կյանքս կյանքի դիմաց», որովհետև իր մահից հետո, իր զոհվելուց հետո ծնվել է իր տղեն։ Իր կինը, իր մահվան լուրը ստանում է ծննդատանը, ու ասենք դեռ ուրեմն ճակետները չբացեն, հա, մնամյուս չբացեն, որ ինքը դիտան լինի, շատ հետաքրքիր պատմություն է, շատ հոյակապ, ի վիճալոց այդ աղջիկներին երկուսին էլ ես շատ սիրեցի, այդ երկու կերպարին, թե Տաթևին, Տաթևը մի քիչ ավելի նազիկ մազիկ էր, ավելի կանացի, Աշխենը ավելի տղամարդ, նենց զինվոր էր լրիվ, ու հիմա ես հետո որ կներկայացնենք, արդեն Անդրանիկի և Աշխենի սիրավեպը պարզ կլինի, որ իրանք կրակելուց են իրար հետ ծանոթացել, զինավարժությունների ժամանակ, բայց Աշխենը զինվորական չի, չել եղել, ուղղակի նախասիրություն ա ունեցել գնալ կրակելուց, հա, մնա հետո, որ լրիվ չբացեմ, մնա հետո, շնորհակալ եմ շատ, որ հնարավորություն ես տալին Արնե ջան, մեր ընթերցողին ներկայացնել, մեր լսողին ներկայացնել այդ տղաների պատմությունը, գիտեմ, որ իրա ծնողներն էլ, իրանց ծնողներն էլ բոլորը շատ շնորհակալ կլինեն մեզ հաղորդաշարի։ Ես էլ ուժ եռանդ եմ, համ թերություն եմ նաև ցանկանում, Նարե ջան, քեզ ու գրչին, որպիսի կարողանաս անկախ այդ ուզմունքից վերարտադրես, թղթին հանձնես, ու հետաքրքիր էր, որ թղթի վրա ես գրում, ինչ որ շատ հոգեհարազատ է մեր համար, հիմա համակոմպյուտերի դարում, հա, ես միշտ գրողը միշտ թուղթու գրիչով է գրում, ես թուղթու գրիչով եմ գրում անգամ բանաստեղծությունները, որովհետև գտնում եմ, որ պետք է լինի հիմք, ասենք շոշափելի հիմք, էլի, ու որպեսզի հետագայում չկորչվի, կարում հետո հավաքում եմ համակոմպյուտերի վրա եւ այլն եւ այլն, բայց միանգամից չեմ ուզում, որ դա կորի։ Ես ուղղակի ասում եմ, որ ես թղթի գրիչի վրա եմ միշտ աշխատում, որովհետև ինձ դա ավելի ոնց որ հոգեհարազատ է, եւ ես չեմ կարողանում ստեղծագործել օնլայն, ոնց որ ասում են, ես պետք է շոշափելի ստեղծագործեմ, ու գրիչը ոնց որ ավելի հեշտ են ընկալում քո հոգեվիճակը, այդ իմ կարծիքն է, դե համարեք դա իմ տարօրինակությունն է որպես գրողի, այդքանը ստեղծագործության մասով։ Հիմա ես շարունակում եմ աշխատել, այդ երկուսը պատրաստի գործեր արդեն կան, մենք հետո կներկայացնենք, հիմա էլ հույս ունեմ, մինչև դա վերջացնենք ներկայացնելը, ես կվերջացնեմ նաև Արթուր Հակոբյանը, որտեղ այն էլ բավականին լավ կերպար է, բավականին ստացված, բավականին հաջող, ստացված իմ գրավոճն եմ ասում, ստացված, ու շատ հարուստ կերպարով կենսագրությունով տղաներ են բոլորն։ Of passing now, John. Stay tuned. Stay tuned.
Մինչ հանդիպում։